դատավճիռս հնչեցնեմ։ Ոտքի, Արմենը գալիս է, Արմենի դատը սկսվում է, բերեք մեղադրյալին։ Ո՞նց է դրա անունը։ Սամվել Կարապետյան։ Ներս հրավիրեք վկային նաև։ Անունը ո՞նց էր, Նարեկ, ազգականն ա, զարմիկն ա, ո՞վ ա։ Չնստեք, կանգնած եք մնում։ Ուրեմն կարգավիճակը փոխեք էս Նարեկի, սա վկա չի, սա էլ ա մեղադրյալ։ Հեսա կասեմ ինչում էր մեղադրվում։ Դու գնացել էիր, Նարեկ, դու գնացել էիր ԱՄՆ, քաքեր Կարլսոնի հետ քաքեր կերել։ Ղախպա էլ ինչով ես տարբերվում Նիկոլից։ Դավաճան, ղախպա, դու չասեցիր, դու չես ասում, որ ԱՄՆ-ն հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության ուղիղ թշնամին ա։ Բացի դրանից, որ ԱՄՆ-ն ա բերել այդ գյոթբերան Նիկոլին, որը բանտարկել ա ձեր այդ Սամվել Կարապետյանին։ Բացի դրանից, որ դու տգետ ես, դեբիլ ես, նույն ղախպությունն ես անում, ինչ Փաշինյանը։ Դուք ձեր ձևով գնացել ամերիկացիների ոռ է մտնում, քաքս կերեք, կամ այսօր ինչ ա կատարվում ԱՄՆ-ում, տեղյակ չեք, ինչպես է ոտնահարում մարդու իրավունքներ կոչվածները, էմիգրանտը դեպորտացնում ես Տրամփ, ասենք, դեպորտացիա, ղախպա, չես բանտարկում։ Դուք Սամվել Կարապետյանի սրիկաներ, դու, Նարեկ, ոչ մի տարբերություն չունեք ղախպա Փաշինյանից, նույն բանն եք անում։ Եթե դու հիմա չես ասում, որ ԱՄՆ-ն ուղիղ թշնամին ա, որ ինչ ծրագրեր ա իրականացնում հայ ժողովրդի գլխի, Հայաստանի Հանրապետության թշնամին ա, որ ԱՄՆ-ն ա այս ամբողջը պատվիրել, այդ Ղարաբաղ կոչվածի հանձնումը, Հայաստանի քաղաքացիների նսեմացումը, տարբեր ձևերով Հայաստանի Հանրապետության ոտնահարումը, սկսած ծառերը կտրելուց Երևան քաղաքում, որ իրենց արբանյակները լավ հսկել են, խանգարում են ծառերը, մինչև այսօրվա այս ողորմելի վիճակը տնտեսության կոչված Հայաստանում։ Դա միտումնավոր սատարում են, ինչպես նաև ԱՄՆ-ը միտումնավոր սատարում է կոռուպցիան, ծախու արարածներին բերում է իշխանության, որպեսզի իր հսկողության տակ մնան։ Ղախպա, դու ինչով ես Փաշինյանից տարբերվում։ Դու, Նարեկ, ուրեմն սփյուռքահայերից մեկը մի տեղ կարդացի սոցկայքերում, սրա մասին ուզեցել էր ծաղրելու կարգով դժգոհություն արտահայտել, գրել էր այս ապուշի մասին, ուրեմն գրել էր, մի րոպե հիշեմ, մանկաերես, ինչ մանկաերես, պադոշ երես, բավականի կոշտ պադոշ երես, հələ գնացել է քաքեր Կարլսոնի մոտ, ոչ մի բառ այնտեղ չեն խոսացել։ Նախ Հայաստանի քաղաքացիներին դեպորտացնում են, նսեմացնում, բանտն չես նստեցնում։ Էս դեբիլը, որ Միտրոֆան դեբիլ, դեգեներատը, կոշտ պադոշ երես Նարեկը մի բառ չի ասել։ Մենք սրանք ուզում են գալ իշխանության, չէ՞։ Սրանք չեն ասել։ Մենք կարգելափակենք ձեր ԱՄՆ-ի քաղաքացիների մուտքը առանց վիզա Հայաստան։ Մենք թույլ չենք տա, որ նսեմացնեն Հայաստանի քաղաք եւ այլն։ Էս ղախպեն Նարեկը չի ասել։ Այն ինչ օրինակ ես ոչ միայն ասել եմ, այլ կանեի, կարգելափակեի ԱՄՆ-ի ստაფին, բառացի, բառից բուն իմաստով, զիբլու արկղները կոխեի, ու տես թող մի քիչ մնային, վրեգներից քաքի հոտ գար։ Ես կվերացնեի այդ ստորացումը ՀՀ քաղաքացիների, ինչը իրանք կոչում են այդ ողջ ստորացման պրոցեսը։ Ես կարգելափակեի մուտքը բոլոր ԱՄՆ-ի քաղաքացիներին, քացով կպարկեցնեի, ովքեր Երևանում են, ասֆալտի վրա կփռեի, լղոզելով, քաշելով կտանեի, ծեծելով բանտ, որից հետո կդեպորտացնեի իրանց հաշվին։ Իսկ էս ղախպի ծնունդները ձեզ, Սամվել Կարապետյան, իրան ձևով ղախպեկը, իրան ձևով ղախպեկը, Նարեկը, իրանք համաձայն են։ Էս ողջ անարդարությունների թող ղախպա, ինչ իշխանություն, ղախպա։ Անեցե գնացե անգլերեն խոսում ա, կարծում ես ինձանից լավ կարող ես խոսել անգլերեն, կամ այդ աշխարհը պետք է պադոշա երես Նարեկից եւ քաքեր Կարլսոնից պետք է աշխարհը տեղեկանալ հայոց պատմությունից։ Նարեկ պադոշա երես։ Դու նույն դավաճանական ղախպություն, սրիկայությունն ես արել, ինչ Նիկոլ Փաշինյանն ա անում։ Այլանդակներ, էլ ինչով եք տարբերվում Նիկոլ Փաշինյանից։ Հիմա դատավճիռս հնչեցնեմ։ Ոտքի սրիկաներ, նախ էս Նարեկ պադոշա երեսին էլ կալանավորեք։ Ուրեմն վճիռս հետևյալը. մինչև որ դու, Սամվել Կարապետյան, Նարեկ պադոշա երես, մինչև որ ուղիղ տեքստով չասեք, իսկ դու, Նարեկ պադոշավոր, անգլերենով նաև, մինչև որ չասեք, ԱՄՆ-ն ուղիղ թշնամին է հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության, Սամվել Կարապետյանը մնա բանտախցիկում, քաքս էլ մնա բերենների մեջը։ Որոշումը կայացված է, դատավճիռը լսեցիք եւ բողոքարկման ենթակա չէ։ Մինչև որ չասեք, մինչև որ չասեք, ԱՄՆ-ն համար մեկ թշնամին է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ հայ ժողովրդի համար մեկ թշնամին է, մինչև այդքանը չասեք, Սամվել Կարապետյանը մնա բանտախցիկում, իսկ քաքս էլ մնա բերեններիդ մեջը։ Էս պադոշա երես Նարեկ դավաճանին էլ կալանավորեք։ Մինչև որ այդ ղախպա ռեխովը, որ քաք էր Կարլսոնի հետ քաք էիք ուտում, չարտասանես անգլերեն այն ինչ ասացի, Սամվել Կարապետյանը մնա բանտախցիկում, քաքս էլ մնա բերնիդ մեջը։ Էս դեբիլ Նարեկ պադոշա երես դավաճանին էլ կալանավորեք։ Հա, մոռացա ասել։